Այն պատգամը, որ այսօր պատրաստել եմ, սա է Աստծո ուխտավորը։ Գիտեք, ամեն մի հավատացյալի համար մեծ երազանք է դառնալ Աստծո հրաշալի եւ մեծ ծառա։ Ոչ թե նրա համար, որ դու մեծ անուն ստանաս, այլ նրա համար, որ շատ բան կարողանամ անել Աստծո համար։ Եվ եթե մեկը այս երազանքը ունի, մի աշխարհի պատմության մեծագույն զորավարներից մեկը ասում էր, այն զինվորը, որ չի ուզում դառնալ գեներալ, նա զինվոր չի, լավ զինվոր չի։ Մենք ձգտումներ ունենք, մենք երազանքներ ունենք, սիրելիներ։ Երազելը լավ բան է, չէ՞։ Ընտիր բանը։ Ես անգամներ եղել եմ, պարկել եմ, հետո քնելուց ասես մտածում եմ երազների, ասում եմ ինչ երազեմ, ու մտածում եմ մեծ ծառայություն, էսլներ, այնլներ, շատ նոր էի, նորադարձ էի, մտածում էի մարգարեություն անեմ, ձեռք դնեմ, մարդիկ բժշկվեն, հետո էս, լավ բան է երազում։ Երբ որ հասունանում ես, հետո հասկանում ես, որ ամենալավ տեղը, որ դու կարող ես լինել, այն կոչման մեջ է, որտեղ Աստված քեզ դնում է։ Երազանքներ, երազանքներ կան, որոնց մենք հասնում ենք։ Մարդու ջանքով հնարավոր է հասնել որոշ երազանքների։ Մարդիկ կան, մտածում են, լավ տուն եմ ուզում ունենամ, այսպես, գիշերները չի քնում, 3 հերթով աշխատում, իրեն շատ բաներից զրկում են, կարողանում են խնայել, ամեն տեղ իրան գցում է, մի կերպ հասցնում է դրան եւ իր երազանքի տունը կառուցում է։ Տղաներ կան, որ շատ երազում են ինչ-որ մի մեքենա ունենալ, շատ ջանք են դնում, նորից նույն կերպ հասնում են այդ երազանքին։ Բայց երազանքներ կա, որ մեր ձեռքում չի, եւ դրանց իրագործվելը մեզ հետ չի կապված, որտեւ գերբնական միջամտության կարիք կա դրան։ Ես, ինչպես քույրերը վկայեցին, մի իմ կյանքն էլ կենթանի վկայություն է, որտեւ ես էլ անցել եմ քաղցկեղից։ Ես 34 տարեկան էի այդ ժամանակ, սրանից 9 տարի առաջ ուղիղ։ Իմ երիկամներից մեկի վրա ուռուցք հայտնաբերվեց 6 սանտիմետր։ Հետո դրանից ընդամենը 10 օր հետո դարձավ 8 սանտիմետր եւ կերավ երիկամիս 90%-ը։ Ընդամենը 1 շաբաթ ուշացնելու դեպքում ես չէի լինելու։ Շուտ հայտնաբերվեց Աստծո հրաշքով, այդ երիկամը հեռացրեցին, հետո նայեցին, ասին խնդիր չկա, Փառք Աստծո, ամեն ինչ մաքրվեց, որովհետև պարկը հլփակ էր, չէր հասցրել դուրս գալ, մետաստազ գցել, վերջապես անցանք դրանից, 1 տարի հետո նորից նույն տեղում նույն բանը հայտնաբերվեց։ Գնացինք Մոսկվա։ Մոսկվայում այդ մեծ կլինիկայի մեջ, որ մի քաղաք էր, հիշեցնում, մեր Հովանես եղբայրն էր հետս, Փարիզ Ամարացու, ծնկեց ու գոռում էր, Հիսուս փրկի իմ աղբորը։ Այնտեղ բժիշկներն եկան, ասին, չի կարելի, աղմուկ ես անում, ես հիվանդանոց ա, ինչ ես անում, վերջապես մի կերպ դուրս եկավ եւ հետաքրքիր էր բժշկի զարմանքը, երբ որ հերթական ստուգումը անցա, աչքերին չէր հավատում, այն ինչ որ ես նկարի վրա կար, ես մյուս նկարի վրա չկար այլևս, եւ ամեն բան կարգավորվեց, ամեն բան եկավ իր տեղը, նույնիսկ առաջի վիրահատությունից հետո եղած հետևանքները, երբ որ կրեատինինը բարձրանում է մի երիկամի բացակայության պատճառով, տեսան, որ դա էլ է եկել նորմայի մեջ, այսինքն ոչ մի խնդիր այլևս չկա, եւ մինչեւ այսօր ոչ մի խնդիր այլևս չկա։ Փառք Տիրոջը, սա գերբնական միջամտություն էր։ Բայց կան արդյոք մարդիկ, ովքեր շատ են ուզում երեխա ունենալ, բայց երեխա չեն ունենում։ Իհարկե կան մարդիկ, երազում են երեխայի։ Ես զարմանում եմ այն մարդկանց վրա, ովքեր այդքան անխնա կարողանում են ոչնչացնել այդ երեխաներին, որտեւ որոշների համար դա մեծ երազանք է։ Այսպիսի մի երազանք ուներ Դանի ցեղից Մանուե անունով մի մարդ, ով իր կնոջ հետ մեկտեղ երեխաներ չէին ունենում։ Երկար տարի կինը ամուլ էր։ Եվ հանկարծ մի օր, այն շրջաններ, այն ժամանակաշրջաններ, երբ Իսրայելի մեջ թագավոր չկար, եւ ամեն մարդ իր սրտի ուզածներ անում, այսպես է ներկայացնում դատավորած ժամանակաշրջանի մասին Սուրբ Գիրքը, եւ Իսրայելի մեղքերի պատճառով Աստված մատնել էր Իսրայելը փղշտացիների ձեռքը 40 տարի, եւ հանկարծ Աստված որոշեց փրկություն բերել Իսրայելի մեջ, ազատել Իսրայելին փղշտացիների իշխանությունից։ Աստված որոշեց գտնել մեկին եւ գտավ։ Հետաքրքիր է Աստծո ընտրությունը, սիրելիներ։ Աստված հետաքրքիր ընտրությունն է, պատահական երբեք չի ընտրում Աստված։ Օրինակ
աշակերտները, երբ որ ընդամենը 11-ն էին մնացել եւ Հուդան արդեն ինքնասպան էր եղել, որոշեցին, որ ի սկզբանե 12-ն են եղել, եկեք ընտրենք 12-րդին։ Ինչպես ընտրեցին, վիճակ գցեցին, ես չգիտեմ, այդ ժամանակ ինչ որ երկար ու կարճ չոփեր պահեցին, հանեցին, թե այնտեղ կոպեկ կար, կոպեկ գցեցին, գիրուղուշ արեցին, դա էլ չգիտեմ, բայց վիճակ գցեցին։ Հետաքրքիր է, Աստծո ընտրությունը, սիրելիներ, վիճակով չի լինում։ Աստված, երբ որ մեկին ուզում է ընտրի, վիճակ չի գցում, ասի, հլա, ասի, 2-3 թեկնածու ունեմ, հլա, սպաս տենամ որ մեկը, լավ, կանի գիրուղուշ անեմ, երբեք այդպես բան չկա։ Աստված գիտի ում է ընտրում եւ ինչու է ընտրում, եւ Աստծո ընտրությունը պատահական չի, պատճառ ունի։ Աստված ասում է, որ այցելեց Դանի ցեղից Մանասե անունով մի երիտասարդի կնոջը։ Չգիտեմ, ես երիտասարդ եմ անվանում այն ժամանակաշրջանում, մինչև 50 տարեկան։ Մարդիկ երկար էին ապրում։ Տեսեք, Մանուեի կինը ամուլ էր, նրանք զավակ չէին ունենում։ Եվ հանկարծ Աստծո հրեշտակը հայտնվում է, եւ ինչ է ասում. «Ահա դու հիմա ամուլ ես եւ չես ծնում»։ Դատավորած 13-րդ գլխից եմ կարդում, սիրելիներ, 3-րդ համարից։ Տիրոջ հրեշտակը երևաց այն կնկան եւ նրան ասեց. «Ահա դու հիմա ամուլ ես եւ չես ծնում, բայց կհղանաս եւ մի որդի կծնես»։ Հիմա զգուշ կաց, շարունակությունը կասեմ։ Ասեց, ամուլ ես, բայց պիտի երեխա ունենաս։ Ես մտածեցի, ինչի համար Աստծո ընտրությունը կանգնեց Մանասեի ընտանիքի վրա։ Երկար ժամանակ պատճառ էի փնտրում, մինչև որ հասա 8-րդ խոսքին։ Երբ որ կինը եկավ եւ Մանուեին պատմեց, թե ինչ է կատարվել, Մանուեի խոսքը, գիտեք, ինչ եղավ իր կնոջը։ Ես մտածում եմ, եթե ես լինեի, հանկարծ այդպես մի բան ըլներ, ես այնքան կոգևորվեի, այնքան թե այս ինչ հրաշք է, այս ինչ ջան, եղա վերջը, կփաթաթվենք, բան կանենք, բայց երբեք չենք մտածի հետոյի մասին, որտեվ Աստված երբ որ մի բան խոստանում է, անում է։ Այդպես է թե չէ։ Աստված երբեք չիրականացված խոստումներ չի տալիս։ Եվ տեսեք, 8-րդ գլխում էսպես է, Մանուեի ռեակցիան ուրիշ էր այս խնդրի վերաբերյալ։ Ինք ասաց, եւ Մանուեն տիրոջ աղաչեց եւ ասեց. «Աղաչում եմ, ով Տերիմ, այն Աստծո մարդը, որին դու ուղարկեցիր, թող դարձյալ գամ մեզ մոտ եւ սովորեցնե, թե այն ծնվելու տղային ինչ անենք»։ Աստված ընտրում է մեկին, ով ուզում է Աստծո բաների հետ վարվի Աստծո կամքի համեմատ։ Սա բանալին էր, ինչու Մանուեն, ինչու Մանուեի տունը։ Սիրելիս, սիրելի Աստծո ուխտավոր, եթե դու ուզում ես, որ Աստծո ընտրությունը քո վրա կանգնի, դու պիտի Աստծո բաների հետ որոշում անես, որ վարվես Աստծո կամքի համեմատ։ Ի սկզբանե Աստված ստեղծագործության ժամանակ ամեն բանի սերմը իր մեջ դրեց եւ օրհնեց, որ պտուղ տան եւ բազմանան, եւ մարդու պարագայում էլ նույնն է։ Պտուղը օրհնություն է։ Եվ Աստված օրհնեց Մանուեի տունը, սիրելիներ։ Մի փոքր առաջ գնամ։ Աստված խոստում տվեց։ Առհասարակ ինչ է իրենից ներկայացնում խոստումը։ Խոստումը, կարծես, խոստում տվողի կողմից որևէ պարտավորություն է, ինչ որ բան անելու համար։ Ես չեմ ասում, ես խոստանում եմ, որ դու ինձ կօգնես, ես աշխատանքի ընդունվեմ։ Ասում են, ես խոստանում եմ, որ քեզ կօգնեմ այս հարցի մեջ։ Այսինքն, ինչ որ պարտավորեցնող մի բան է, որ ես, այսինքն խոստացողը, ինչ որ մի բան պետք է անի նրա համար, ով խոստումն է ընդունելու։ Եվ Աստված, երբ որ խոստում է տալիս, հենց այս նկատի ունի։ 13-ի 1-ն ասում է, որ Իսրայելի որդիները նորից Տիրոջ առջև չարություն արեցին, որի պատճառով Տերը 40 տարի մատնեց փղշտացիների ձեռքը, եւ հանկարծ Աստված այցելեց Սամուելի ընտանիքին, եւ 13-ի 8-ում ասաց, թե ինչու։
Մանուեն փնտրում էր տիրոջ կամքը ճիշտ վարվելու այն բաների հետ, որ պատկանում էին Աստծուն։ Եթե մենք ուզում ենք, որ Աստծո ընտրությունը կանգնի մեզ վրա, ապա Աստծուն պատկանող բաների հետ պիտի վարվենք Աստծո կամքի համեմատ։ Մենք հաճախ երեխա ենք բերում ընծայում տիրոջը։ Ես վստահ եմ, այս եկեղեցում նույնպես լինում է այդ արարողությունը։ Ինչքան հրաշալի է, ես շատ եմ ուրախանում այդ ժամանակ։ Գիտեք ինչի, որտեղ մտածում եմ, որ եկեղեցին ապագա ունի։ Ես նայում եմ, ասում, այս երեխան ու մենք ընծայում ենք այսօր, եկեղեցու ապագան է, եկեղեցու վաղն է։ Ինչքան հրաշալի է, որ Աստված ապագա է ապահովում։ Եվ հաճախ, երբ ինքս եմ ընծայում այդ երեխային, գիտեք ինչ եմ ասում ծնողին։ Դու գիտակցում ես այն քայլը, որ վերցնում ես հիմա։ Ամբողջ պատասխանատվությունը սրա։ Որովհետև երբ մի բան հանձնում ես Աստծուն, դա դառնում է Աստծո սեփականությունը։ Եվ երբ դառնում է Աստծո սեփականությունը, դու իրավունք չունես վարվելու նրա հետ այնպես, ինչպես ինքդ ես ուզում։ Դա Աստված հետ է վերադարձնում քեզ և հնարավորություն է տալիս քեզ ծառայելու Աստծուն, նրան մեծացնելու գործում։ Աստված այդ պատասխանատվությունը դնում է քո վրա, ծնող։ Ես տեսել եմ շատ մարդիկ, ովքեր եկեղեցի գալու հետ կապված խնդիրներ են ստեղծում իրենց երեխաների համար, բայց գործով պիտի անի, բայց այն մնաց, մանավանդ գյուղում, երբ որ այդ հողի գործերը սկսվում է, մեկ էլ տեսնում ես որոշակի երիտասարդներ սեզոնային կորում են, հետո տեսնում ես հենց այդ գործերը վերջացավ, հայտնվում են եկեղեցում, ինչի՞ չէ, այ ախպեր, շատ էի ուզում գայի, բայց գործը կար, մամային, պապային, ասում էին, բայց ով պիտի անի, այտենց մնում էր այդ գործերը։ Ես մտածում եմ, եթե մենք մեր երեխային չսովորեցնենք, որ ամենակարևոր և առաջնային խնդիրը Աստծո հետ քայլելը և Աստծո ժողովրդի հետ լինելն է, մենք թերանում ենք մեր պարտավորությունների մեջ։ Մենք չենք ապահովում ես երեխայի ճիշտ ապագան, որտեղ մեր կյանքով ցույց ենք տալի, որ կան առաջնային խնդիրներ, կան երկրորդական խնդիրներ, և առաջնային խնդիրները նրանք են, որ մենք լուծենք մեր կենցաղային հարցերը, և հետո մեր ժամանակը կտանք Աստծուն։ Սիրելիներ, Աստված Անդրանիկի պտուղ ուզող Աստվածն է, լավագույնը ուզող Աստվածն է։ Բայց սիրելիներ, երբ մենք ընծայում ենք մեր երեխային, մի բան պիտի գիտակցենք, սա Աստծուն է, որ վստահված է ինձ նրա հետ վարվելու Աստծո ուզածի պես։ Առաջ գնամ մի փոքր ավելի։ Եկեղեցում քո եղբոր կամ քրոջ հետ քո հարաբերությունները։ Սիրելիներ, միշտ խնդիրներ լինում են, չի կարող չլինել խնդիր։ Որովհետև բոլոր մարդիկ նույնը չեն։ Տարբեր կերպ են տրամաբանում, տարբեր կերպ են մտածում, խնդիրներ ա լինում, հարաբերություններ ա լինում, որ դրա մեջ մի գուցե մեր կարծիքները մի քիչ չեն համընկնում։ Բայց երբ դու գիտակցում ես, որ դիմացիդ կանգնածը տիրոջն է պատկանում, դու նրա հետ չես վարվի, ինչպես ինքդ ես ուզում կամ ինչպես քո էմոցիաներն են թելադրում, կվարվես նրա հետ այնպես, ինչպես Աստված է ուզում, որ վերաբերվես, սիրելով, ներելով, աղոթելով, բարեխոսելով։ Սարանք հատկանիշներն են, սիրելիներ, Աստծո ուխտավորի, մարդու, ով Աստծո ուշադրությունը իր վրա է գրավում։ Կենցաղային խնդիրներով շատ խնդիրներ կան, էլի հետաքրքիր է, միշտ մենք ասում ենք հարս ու կիսուր հարաբերություն, ասում ենք փեսա զոհքանչ հարաբերություն։ Հետաքրքիր է, որ երբեք չի լինում հարս ու կեսրար կամ բանը փեսա աներ խնդիր։ Չեմ անում ինչի ասենց, ես ինչ օրինաչափություն է, չգիտեմ։ Բայց նույնիսկ այս դեպքերում եկեք մի բան հասկանանք, որ մենք պետք է վարվենք Աստծո ուզածի կերպով, ուզածի համեմատ։ Այսպիսով, պատահական չէր, որ Աստված ընտրեց Մանուեին և նրա կնոջը, սիրելիներ։ Անմիջապես, երբ Աստված խոստումներ տվեց Մանուեի կնոջը, խոսեց նրա հետ վարվելու կանոնների մասին։ Կանոններ, որով պիտի վարվենք ես և դու։ Դատավորած 13:4, ասում է, ուստի զգուշ կաց, չլինի, որ գինի կամ օղի խմես, ոչ էլ անմաքուր մի բան ուտես։ Ամեն մի ընտրություն և Աստծո օրհնության խոստում իր գինը ունի, սիրելիներ։ Ոչ թե Աստված շահավաճառությամբ է զբաղված, այլ Աստված ուզում է, որ դու ճիշտ վարվես։ Ես տեսել եմ սամուրայների սրեր կան, որոնք հատուկ սրման պրոցես են անցնում։
մինչև այնտեղ, որ չգիտեմ ինչ, դու կարող ես մտածես, այստեղ կսեմ, ոչ մի բան չի փոխվի, բայց նրանք այդ մանրակրկտությամբ սրում են այդ սուրը, եւ գիտեք, նրանք պատահական մարդու ձեռք չեն տալիս, երեխայի, որ կարող է գնա մի հատ այնտեղ երկաթից մի բան տեսնի, ու այդ սուրը խփի այդ երկաթին եւ այդ ամբողջ բերանը վնասի։ Երբ Աստված ուզում է մի կարևոր բան տալ եւ ֆունկցիոնալ մի բան տալ մեկի ձեռքը, ուզում է, որ նրա հետ ճիշտ վարվելու կանոն ունենաս։ Մենք աղոթում ենք պարգևների համար եկեղեցում։ Հրաշալի բան են Աստծո պարգևը եկեղեցում, իհարկե։ Բայց դրա հետ վարվելու կանոն պիտի լինի։ Զարուհին, իմ կինը, պատանեկության տարիներին մանուկ եւ պատանի հասակում հստակ տեսիլքների պարգև ուներ։ Աստված հրաշալի մարգարեական տեսիլքներ էր տալիս նրան։ Դա ես իրա պապայից եմ լսել, այն ժամանակ ես իրան չեմ ճանաչել։ Ուրեմն մի անգամ մի կին է գալիս իրենց տուն, շատ բան հպարտ, արիստոկրատ բանով, սիգարետա ծխում, բան սկում, ինչ-որս վարք ուներ։ Երբ նրա հետ աստո խոսք էին խոսում, բան, ինքը մի անգամից ասում ասեց, դուք ասում եք, որ ծխել չի կարելի, այդ որտեղ է գրված Աստվածաշնչի մեջ, որ չենք կարող մենք ծխել, օրինակ, բան։ Դե ասում եմ, Աստվածաշնչում չկա դրա մասին որևէ բան գրված, բայց վերջապես ուզում ես աղոթենք միասին։ Վերջապես ուզում են, որ աղոթեն։ Զարուհին կանչում են, որ դրսում խաղում է եւ ոչ մի խոսակցությունից տեղյակ չի։ Գալիս է տեղ, հետո սկսում են աղոթել, աղոթքի մեջ Զարուհին մի հատ տեսիլք է տեսնում։ Երբ աղոթքը վերջացնում են, Սեթրակը հարցնում, ասում է, Զար, ի՞նչ տեսար։ Ասում է, ես տեսա, որ այս կինը սիգարետներ էր հանգցնում Հիսուսի վերքերի վրա։ Ինքը դրսում է եղել, ինքը տեղյակ չի, չի էլ տեսել այդ կնոջ ծխելը։ Եվ հավատացեք, այդ ժամանակ ամեն ինչ էր, որ ծխում էր։ Այսքան հստակության մեջ, ասում է, հետո սկսեցին խաղալ դրա հետ, այդ պարգևի հետ։ Գիտեք ինչ, ասում եմ, եկել Սամարիոտ էր թռնում, ասում են, մտ կարաս աղոթես, տենաս այդ Սամարիոտը ուր է թռնում։ Հետո սկսեցին, ասում եմ, ինչեւ հասկացա մի բան, որ սկսեցի հարցակման տակ ընկնել։ Հենց որ ասում ասկսվավ այդ բանը, Զարուհին ասում է, ես աղոտ քարեցի տիրոջ, ասի, Տեր, վերցրու, չեմ ուզում ես պարգևը։ Որտեւ արդեն զգում եմ, որ հարցակման տակ եմ եւ զգում եմ, որ կորեմ ես, կմոլորվեմ, ես չեմ ուզում, խնդրում եմ վերցրու։ Ես չգիտեմ, չեմ արդարացնում կամ չեմ մեղադրում, թե ճիշտ էր արդյոք այս աղոթքը, թե սխալ էր, բայց նրա հետ վարվեցողությունը սխալ էր։ Աստված ուզում է, որ մենք վարվեցողության կանոններ ունենանք։ Եվ այստեղ դատավորած 13:4-ում ասում է, դու պետք է մի հատ գին վճարես, սիրելի կին և սիրելի ամուսին, գին պիտի վճարեք։ Չլինի, որ գինի կամ օղի խմես, ոչ էլ անմաքուր մի բան ուտես։ Սիրելիներ, չեմ ուզում այսօր այդ պրիմիտիվ բաների վրա մենք կենտրոնանանք, օղի խմել թե չխմել, մենք մեզ համար պարզ է դա, պարզից էլ ավելի պարզ է։ Բայց երբ որ խոսում ենք խմելու մասին, ի՞նչ է առհասարակ իրենից ներկայացնում խմելը։ Ներս ընդունել։ Ներս ընդունել, այդպես չի։ Ես վստահ եմ, որ ցանկացած բան, երբ մենք ներս ենք ընդունում, նա տալիս է իր որոշակի ազդեցությունը։ Երբ մենք կերակուր ենք ուտում, այդ կերակուրը գնում է եւ սնում է իր միջի վիտամինները, օգտակար նյութերը, գնում եւ սնում է մեր մարմինը։ Երբ մենք ջուր ենք խմում, մեր մարմինը, գիտեք, որ 70%-ով ջուր է, ապահովում է մեր օրգանիզմի մեջ ջրի քանակը։ Դրա հետ միասին բերում է շատ օգտակար բաներ մեր օրգանիզմի մեջ։ Եվ ցանկացած բան, որ մենք ներս ենք ընդունում, սա իր հետևանքներն է ունենում եւ իր ազդեցությունները մեր մարմնի մեջ։ Հիսուս Քրիստոսը մի անգամ մի հետաքրքիր բան ասեց իր աշակերտներին։ Ասեց, զգուշացեք Փարիսեցիների եւ Սադուկեցիների խմորից։ Աշակերտները մտածեցին, ասին, երևի հաց չենք վերցրել այ մարդը, ախր շատ բան ենք, հա, ոնց մոռացանք հաց վերցնենք։ Հիսուսն ասեց, չեք հասկանում, որ դրա մասին չեմ խոսում։ Դրա մասին չէ, նրանց վարդապետությունից զգուշ եղեք։ Այսինքն խմորված բաներից խոսելով նկատի ուներ խմորված վարդապետությունը Փարիսեցիների։ Գիտեք, որ երբ որ ստեղ խոսում է օղու մասին, օղին խմորված բանա։
Ինչ է խմորումը? Խմորումը մուտացիա է։ Ինչ է մուտացիան, իր ազդեցությունն է փոխում։ Ինչքան ուզում եք խաղող կերեք, թութ կերեք, որևէ խնդիր չկա այս առումով, բայց թույլ տվեք, որ դա խմորվի, եւ հետո կտեսնեք ազդեցությունը։ Նոյի պես արդար մարդը խայտառակ եղավ, դրա պատճառով թույլ տվեց մի սխալ, որի պատճառով Իսրայելը տառապում էր, անիծեց իր քամ որդուն, դրա արդյունքն էլ տեսնում ենք, սա քամի սերունդն են սրանք։ Վերջապես ասեց գինի կամողի չխմես, եւ ասեց անմաքուր բան չուտես։ Ես մտածում եմ, լավ, ուտելն էլ է ներս գնալ, բայց ինչ տարբերություն կա ուտելու մեջ եւ խմելու մեջ։ Երբ խմում ես, միանգամից ներս ես անում, հետո ես հասկանում ինչ եղավ։ Եղել են երեխաներ, որ էսենցիա են խմել, դա նրանից չի, որ համը շատ դուրներն եկելա, դրա համար են խմել, ջրի տեղ են դրել, խմել են, հետո են հասկացել ինչ խմեցին։ Մի անգամ մի ընկեր ունեմ, ինքը շատ լավ բժիշկ է, այդ երիկամների բաների մասնագետ է, շատ լավ վիրաբույժ, ամեն տարի ինձ խնդրում է, որ ես իր համար բան վերցնեմ, մսամթերք նոր տարվա արտադրամասից, ես էլ մտնում վերցնում եմ իր համար։ Մի անգամ ուրեմն տարա, ասեց ինչքան է բռնել ես ամեն ինչ, ասի ոչ մի բան չի բռնել ախպեր, ասես իքոնն է վերցրու, ա չէ, սենց չի լինի ախպեր, նենց ես անում, որ էլ ոչ մի բան քեզ չասեք, ասի չէ, լսես բան չկա, վերցրու, նվերա, վերջացավ, վերցրեց, մեկ էլ գնաց տուն, մի ռոպե սպասի չգնաց, գնաց տնից մի հատ շիշ բերեց, մցրեց մեքենայի մեջ, ասեմ էս ի՞նչ է, ասում է տարտար, էսի դեղ է, ասեմ ի՞նչ դեղ է, ախպեր ասում է, էսի նենց բան է, որ ամեն մեկի ձեռը չին գնում, ասեմ ի՞նչ է ախպեր, նորից ասա, ասում է 40 տարվա կոնյակա գործարանից է հանած, ասում ախպերս, մենք կոնյակ չենք խմում, մենք չենք օգտագործում այս սպիրտային խմիչները, իզուր տեղը մի դիր, չէ, կտանես, էսի դեղի համար կօգտագործես, դու կտեսնես, ասի լավ, տեսա ճար չկա, ասի լավ, տարա, մի հատ բանը, ինքը պլասմասայի շշով էր, դատարկեցի այն բանի, յանի շշեր կային, խնձորի հյութի շշի մեջ, դատարկեցի ես կոնյակը, բերանը, փակեցի, դրեցի սառնարան, մի երկու տարի մնացել, ասկի չենք էլի բանանը, որտեղ մի բան կա դրած։ Մի օր Բաբի Միլզը, որ էստեղ եղել է, մեր տանն էր, հյուր էր, եկել էր Հայաստան, մեր տանն էր ապրում, ուրեմն առավոտյան Զարուհին սեղաններն է դնում, ես էլ որոշեցի օգնեմ Զարուհուն, սեղանները բեր, ասեցի դնեմ, գնացի սոկեղենները բերեցի, շարեցի սեղանին, նստացենք, մեկ էլ ասեցի ինչ կխմեք, ասեց այն խնձորի հյութից կխմեմ ես, չգիտեմ մեջ ինչ, չեմ հիշում, բացեցի, լցրեցի, սիրոնսս գցեց մի հատ, ասեց, «Էս ինչ էր»։ Նոր հասկացա, ինչ եմ տվել, փակեցի, դրեցի մի կողմ, հաջորդ առավոտ արթնացավ, ասեց, «Այն խնձորի սոկից էլ չկա»։ Ասի չէ, ասելուս իմաստը ի՞նչ է սիրելներ, երբ մենք խմելուց ներս ենք ընդունում, մենք վստահաբար առանց կշռադատելու և առանց անալիզ անելու մենք ընդունում ենք դա։ Արդյոք կան այսօր հեղինակություններ այս երկրի վրա, որոնցից ամեն ինչ առանց քննելու մենք կարող ենք ընդունել ներս։ Արդյոք կան այսպիսի մարդիկ։ Սիրելիներ, Աստծո խոսքը մեզ հստակ է ասում, մեր եկեղեցում այսպես ենք մենք սովորեցնում, ամեն բան քննեք, բարին ամուր բռնեք։ Դու կարող ես չհասկանալ ինչ որ մի բան, բայց անցկացնես Սուրբ Գրքի պրիզմայով, նայես, տեսնես որքանը դա համապատասխանում ճշմարտությանը, միգուցե չհասկացար, հովին հարցրու, «Հովիվ ջան, այս մասը չհասկացա»։ Եվ համոզվիր, որ դա Սուրբ Գրքի հիմք ունի։ Ուտելը ի՞նչ է։ Ուտելը մի բան է, երբ մենք ծամում ենք, եղելա որ ծամեք, օրինակ տոլմայի հետ պատահում է, էլի, որ լավ չեն ուշադիր աղաց աղում, ոսկորի կտոր է գնում մեջը, հետո ծամում ես, մեկ մի անգամից ընգնում է ատամի տակ, կամ լեզուտ զգում է, մի անգամից հանում ես, հետի հոչ ես կուլ տալի, ասում ես, լավ, կայն ինենց կանեմ, ծամելու ժամանակ ատամից տակ չընգնի, կուլ տամ գնա, չէ, որ գնաց ընդեղ մի վնաս տալու է, հանում ես բերանից հետ, կամ ձուկ ուտելուց,
ինչքան լուրջ ենք մանգալի, որ հանգարդ մի հատ փուշ չգնա, որտեղ գիտենք այդ փուշը գնաց ինչ ալնելու։ Լեզուն ֆիլտրում է, մաքրում է, այդ ամբողջը հետո նոր ուտում ենք։ Սիրելիներ, մենք կարիք ունենք ամեն բան քննելու, ծամելու մեր բերանի մեջ, եւ ասում է անմաքուր բաներ չուտես։ Երբ ասում է անմաքուր բաներ չուտես, գիտես ինչ նկատի ունի։ Երբ դու հասկանում ես, որ դա Աստծուց չի եւ Աստծո կամքին համեմատ չի, մի ներս ընդունի։ Եթե նույնիսկ դա բխում է քո շահից անձնական։ Մենք շատ հաճախ որոշ կոմպրոմիսների գնում ենք մեր կյանքի մեջ։ Շատ հանգիստ։ Ասում ենք, դե ոչինչ, դե հիմա մարդ ենք, գիտեք ոնց ենք արդարացնում, ասում ենք, դե հիմա մարդ ենք, Հիսուսն էլ գիտի, որ մարդ ենք, մարմնի մեջ ենք, դե հիմա ես մեկն էլ սենց թողելնի, որտև դու ցանկացար այդ բանն անես։ Ասում ա, անմաքուր բաներ չուտես, նույնիսկ քննելուց հետո, ծամելուց հետո, երբ հասկացար, որ անմաքուր բան կա, միշտ ապիր այդ կուլտաս, դուրս հանիր, մի արա, կանգնեցրու, սա գինա, որ Աստված իր ուշադրությունը դարձնի քո վրա, սիրելիս։ Աստված հրաշալի է։ Չուտելու առաջին արգելքը հանդիպում ենք ծննդոց 2:17-ում։ Բացի բարի և չարի գիտության ծառից ուտելը ամեն բան արտոնվեց Ադամին և Եվային։ Ինչպես վարվեցին դրա հետ Ադամը և Եվան, սիրելիներ։ Շատ հանգիստ, շատ պարզ։ Եվան խապվեց, ընդունեց խոսք, վերցրեց, և գիտեք ինչ արեց, Ադամին համոզեց, որ տես Աստված ասեց, որ բան չի լինի, կմեռնեք, բայց բան չեղավ։ Այսինքն, կարծես թե վստահությունը Աստծո խոսքի վրա կասկածի տակ դրվեց, որովհետև երևույթը ցույց տվեց, որ այն, ինչ որ Աստված ասել էր, չեղավ։ Ժողովողի մեջ Սուրբ գիրքը մեզ մի հետաքրքիր համար է տալիս, ասում է, քանի որ պատիժը ուշանում է, դրա համար էլ մարդիկ շտապում են մեղք գործելու, մտածելով, որ դա անպատիժը։ Դա անպատիժ չի, սիրելիներ, Աստծո ողորմությունը քեզ ժամանակ է տալիս դրանից ետ դառնալու համար, և չի քաջալերում քեզ դա անել, մտածելով, որ անպատիժ կմնաս։ Երբեք եկե կասկածի տակ չդնենք Աստծո խոսքը, դա անհնար է, որ չկատարվի, ժամանակի խնդիր է, ժամանակ, որ այսօր ես և դու շատ թանկ պիտի գնահատենք, շատ թանկ, ինչ ունեմ այսօր, ամենաթանկ բաները, իմաստուն մարդկանց պես, ժամանակը ծախու առեք, որովհետև օրերը չար են։ Սիրելիներ, մենք մի բան պետք է քաջ գիտակցենք, պետք է կարողանանք այս բաների մեջ անարատ գտնվել և Աստծո ուշադրությունը բևեռել մեզ վրա։ Հաջորդ քայլը, որ կա, դա կարողանալն է լսել Աստծո ձայնը։ Մեր սպասելիքները այս առումով շատ տարբեր են Աստծո գործելաոճից, և մենք տարբեր կերպերով ենք լսում Աստծո ձայնը։ Մենք սպասում ենք ձայն երկնքից։ Քանի մարդ կա, որ ձայնը սպասում է երկնքից, ինչ որ մի գերբնական ձայն, որ ասում են Աստված քո հետ խոսել, ա, չէ, ինչի, դե ախպեր, այնքան մարդ եմ լսել, որ ասում է, Տերն ասեց, այսպես, այսպես, դե ես էլ չեմ լսել այդ ձայնը, որտև սպասում ես ձայն երկնքից, արդյոք Աստված երկնքից խոսում է, այո։ Երբ Պողոս առաքյալը, որ մի ժամանակ դեռ սավուղ էր, երբ գնում էր Դամասկոս Հիսուս Քրիստոսի հետևորդներին կապված Երուսաղեմ տանելու, ճանապարին Աստծո ձայնը հստակ երկնքից զորավոր կերպով խոսեց Սավուղի հետ, Սավուղ, Սավուղ, ինչու ես ինձ հալածում։ Երբ Մովսեսը տեսավ այրվող մորենին, գնաց, որ տեսնի, ես ինչ հրաշք է, որ այրվում է և չի վերջանում, գնաց կանգնեց և հանկարծ ձայն երկնքից հստակ գոշիկները թանիր, որովհետև այն երկիրը, որի վրա դու կանգնած ես, սուրբ երկիր է,
եւ հետո խոսում է որ դու պիտի գնաս, պիտի ազատես։ Երկար ժամանակ Մովսեսը կարծես հակաճառում էր, ասում դե ես ով եմ որ գնամ, դե ես փոքր մեկն եմ որ գնամ, դե էսպես, դե այնպես, ինչե որ Աստված ասեց, դե հերիքա։ Կակազում ես Ահարոնին կտամ, հրաշք ես ուզում քցի գավազան, այսինքն հստակ Աստված խոսում էր երկնքից։ Շատ բարի։ Սակայն իրականում Աստծո հրեշտակները նույնպես սովորական տեսք ունեն, խոսում են հասարակ մարդկային լեզվով առանց հատուկ ձայնային էֆեկտների։ Շատ հնարավոր է, որ մեզանից շատերը հրեշտակներ են տեսել եւ չեն էլ իմացել, որ դրանք հրեշտակներ են։ Եբրայեցիների 13:1-2-ում ասում է, ոմանք առանց գիտենալու հրեշտակներ ընդունեցին։ Ես մի անգամ կարծում եմ, սա հրեշտակի գործ էր։ Գիրք էի տվել տպարան տպելու, պետք է գումարը տանեի, որ տայի։ $4,000 այսպես կապած բանի մեջ, դրամապանակի մեջ, ուրած փողերն էլ երևում ամիջից սահսեց։ Վերցրեցի, գնացի, նստեցի մեքենա, շարժիչը գործի դրեցի, որ շարժվեմ, պատուհանը ծեծեցին մեքենայի։ Պատուհանը իջեցրեցի, ասեց, ախպեր, բան չես կորցրել, նայցի, ասի, փողերս։ Հանեց այդ դրամապանակը, որ փողերն էլ մեջ երևում, $4,000 հետ տվեց ինձ։ Շնորհակալություն հայտնեց, շփոթված եմ, ուզում եի քշեի, ասի, մի վարկյան, այս մարդուն մի հատ նվեր տամ, թեքվեցի, չկար։ Նայեցի, չերևաց, չէր, հնարավոր չէր այդ կարճ ժամանակում անհետանալ։ Մտածեցի, Տեր ջան, հրեշտակը Տեր, ուրիշ բան չեմ կարող ասեմ։ 7 կերպեր եմ ուզում ներկայացնել, սիրելիներ, որով Աստված խոսում է մեզ հետ, որովհետև Աստծո ուխտավորը եւ Աստծո ծառան, ում Աստված ընտրում է իր կամքը անելու եւ վարվելու Աստծո բաների հետ Աստծո ուզածի պես, կարիք ունի լսելու Աստծո ձայնը։ Ինչպես կվարվես Աստծո կամքի համեմատ, եթե չլսես նրա ձայնը։ Ես ուզում եմ ներկայացնել 7 ձևեր, որով Աստված խոսում է։ Աստված երբեմն բացահայտ է խոսում, մենք խոսեցինք սրա մասին։ Երբեմն էլ խոսում է երազով, օրինակ Հովսեփի հետ, Մաթեոս ավետարան մեր քույրն էլ ասաց, որ ուշադրություն դարձրեք ձեր երազներին, երբեմն այդ երազները շատ մարգարեական են լինում։ Երազով Հովսեփին ասաց, վեր կաց, վերցրու քո որդուն եւ գնա Եգիպտոս։ Հովսեփը գնաց, մինչեւ էդ էլ ասում էր, մի վախեցիր Մարիամին իբր կին ընդունելու, որովհետեւ այն զավակը, որ պիտի ծնվի, սուր փոքուց է։ Այսինքն երազով Աստված խոսում է։ Երկրորդ կերպն էր սա, սիրելիներ։ Երրորդ, խոսում է տեսիլքով։ Պողոս առաքյալի դարձից հետո եւս մեկ հետաքրքիր տեսիլք եղավ, 16-րդ գլխում է նկարագրված։ Այստեղ են պահներ, երբ Պողոս առաքյալը իր թիմակիցների եւ ծառակիցների հետ մեկտեղ գնում էր Աստծո խոսքը տարածելու Ասիայում։ Եվ հետաքրքիր է, երբ որ անցնում էր հերթական վայրը քարոզելու, Սուրբ Հոգին ասում է, արգելեց մեզ այնտեղ գնալը։ Հետո դարձանք, ասում է, Մյուսիայի կողմերը, այնտեղ էլ Աստծո Հոգին մեզ արգելեց այնտեղ լինելու, 3 անգամ արգելքա տալիս Սուրբ Հոգին, եւ 4-րդ անգամ ասում է, Պողոսը տեսիլք տեսավ։ Գործկալը առաքելոս 16-րդ գլխում է, չեմ ուզում բացեմ, ընթերցենք, որ երկար չլինի, բայց տանը կարող եք ընթերցել այդ հատվածը։ Եվ հետո ասում է, տեսիլք տեսավ, որ Մակեդոնիայից մի մարդ կանգնած էր ու ասում էր, «Էս կողմ անցեք, եկեք Մակեդոնիա»։ Եվ ասում է, հստակ իմանալով, որ Աստված մեզ կանչում է Մակեդոնիա, մենք գնացինք այդ ուղությամբ։ Աստված խոսում է նաև տեսիլքով։ Արդյոք Աստված չէր կարող մարգարեություն տալ կամ մի մարգարե ուղարկել կամ երկնքից խոսել կամ երազով խոսել, բայց հետաքրքիր է, Աստված ընտրում է նաև տեսիլքի ճանապարհը։ Եվ Պողոսի հետ այս դեպքում խոսեց տեսիլքով, մի անգամ խոսեց երկնքից պարզ ձայնով եւ դա չշարունակվեց։ Սիրելիներ, ինչ եմ ուզում ձեզ ասել սրանով, երբ դու փորձառություն ունես տիրոջ ձայնը լսելու երազի միջոցով, մի սպասի, որ Աստված միշտ երազի մեջ կխոսի։ Աստված քեզ կխոսի էստեղից, քո եղբոր, քո հովվի միջոցով, քո ծառայողի միջոցով, էստեղից։ Աստված քեզ կխոսի նաև տեսիլքով, հնարավոր է, որ նաև երկնքից գերբնական ձայնով։ Մի սահմանափակիր ասուն եւ մի ասա, ինձ հետ Աստված երազով է խոսում։ Ոչ, Աստված խոսում է քո հետ Սուրբ Գրքի միջոցով նաև։ Գնանք առաջ,
հայտնությամբ Պողոս առաքյալը գաղատացիներին 1-ի 11-ից 12-ում այսպիսի մի հրաշալի միտք է արտահայտում, թույլ տվեք դա կարդամ, որովհետև ուզում եմ, որ ամեն բան հաստատված լինի Աստծո խոսքով։ Գաղատացիների առաջի գլուխ 11 համար, ասում եմ, իմացնում եմ ձեզ եղբայրներ, որ այն ավետարանը, որ ինձանից ավետարանվեցավ, նա մարդից չէ, որովհետև ես էլ ոչ մարդից, առան նրան, եւ ոչ էլ սովորեցի, այլ Հիսուս Քրիստոսի հայտնությունով։ Այսինքն կարող է Աստված քեզ հետ խոսել հայտնությունով, այո։ Սա եւս մեկ միջոց է Աստծո խոսելու։ Երկրորդ Կորինթացիներին ուղված թղթի մեջ հետաքրքիր բան ենք տեսնում գրված։ Եկեք նայենք բոլորս միասին 2:4 համար։ Այսպես է գրված, որովհետև շատ նեղությունից, սրտից տագնապից գրեցի ձեզ շատ արտասուքով, ոչ թե որ տրտմեք, այլ որ իմ սերը գիտնակ, որ ես առատորեն ունեմ ձեր վրա։ Հիմա տեսեք, այստեղ 4 սրտի մղման մասին է խոսում, այն մյուս թարգմանության մեջ գրում ասում է իմ սրտի մղումով։ Աստված կարող է քեզ հետ խոսել սրտի մղումով, այո, եղել է այս դեպքեր, որ մի բան ասում ես, ոնց որ սրտիս մեջ զգայի, որ պետք է ես բանը անեմ։ Հետո արեցի, հետո հասկացա, որ ես Աստծուց էր։ Աստված քեզ հետ կարող է խոսել նաև սրտի մղումով։ Մյուս ճանապարհը ինչպես է Աստված քեզ հետ խոսում։ Ծառայողի, եղբոր կամ քրոջ միջոցով, ասացի, որ այստեղից հնարավոր է, որ Աստված քեզ խոսի։ Նույնիսկ անհավատի միջոցով հնարավոր է, որ Աստված քեզ հետ խոսի, թե չէ։ Եղել է այսպիսի բան։ Ես ասում եմ, Մովսեսի աները, հոթորը քուրմ էր։ Եկավ, տեսավ, ես ինչ անում Մովսեսը, ասեց, ախպեր, ինչի ես քեզ այսքան բանի մեջ դրել։ Ընտրի իմաստությունով, բանով լեցուն մարդկանց, դիր թող փոքր դատերը իրանք վարեն, հետո կարևոր բան կլինի, թող գանք քեզ մոտենան։ Կարծես մի բան սովորեց, արեց, այո, հաջողվեց, այո, լավ եղավ, իհարկե։ Հետ եղել է, որ անհավատ մարդը ասել է, ախպեր, բայց դու հավատացել ես, քեզ վայել չի էլի այդ։ Ու մտածում ես, ասում ես, այս իսկականից է, այն որ ասում է, գետինը մտնեմ ես, ես ինչ արեց։ Իսկ հնարավոր է, որ Աստված քեզ հետ խոսի կենթանու միջոցով։ Շատ քարոզիչներ ասում են, Էշի միջոցով Աստված խոսեց, ես դրան համաձայն չեմ, որտեղ Աստված չխոսեց Էշի միջոցով, Աստված Էշին խոսել տվեց, Էշը իր անունից ելույթ ունեցավ։ Ասես, ինչ ես ընձի խփում, չես տենում։ Հնարավոր է, որ ինչ-որ կենթանու միջոցով Աստված քեզ մի հատ հետաքրքիր բան հայտնի, դու տեսնես, օրինակ, հավատարմություն կենթանու մեջ։ Մարդիկ ասում են շուն, լավ, շունը մի տեղ հավատարմ է, մի տեղ էլ շատ վատ բաներ անում, որ Սուրբ Գիրքը ասում է, դա չանեք։ Բայց նայում ենք աղավնիների մոտ ուրիշ է, կարապների մոտ ուրիշ է, արագիլների մոտ ուրիշ է, շատ հետաքրքիր հավատարմություն կա ստեղ։ Աստված հնարավոր է այս միջոցով էլ քեզ հետ խոսի։ Հնարավոր է, որ Աստված խոսի քարերի միջոցով, անշունչ առարկաների միջոցով։ Ես ասում եմ, Հիսուսը, երբ որ մտնում էր Երուսաղեմ Էշի ավանակի վրա նստած, երբ որ ժողովուրդը հանդերձները փռում էին, արմավենների ճյուղերը դնում էին եւ ասում էին, օրհնյալ է նա, որ Տիրոջ անունով է գալիս, հանկարծ փարիսեցիների դուրը չեկավ։ Ասացին, «Ես ինչ ես անում, վարդապետ, սաստիր աշակերտներից», ասեց, «Եթե սրանք լռեն, քարերը պիտի աղաղակեն»։ Գիտեք, հենց այնպես բան չասեց Հիսուսը։ Մի հատ երգ կա անգլերեն հայտնի, երգում են, ասում են, ես չեմ ուզում, որ քարերը աղաղակեն, այսինքն իմ պարտավորությունը չեմ թողի քարերի վրա, ես պիտի աղաղակեմ։ Հնարավոր է, որ ես միջոցով էլ Աստված խոսի մեզ հետ։ Աստծո խոսքը համեմատվում է մուրճի հետ, սրի հետ, այսինքն անշունչ առարկաների հետ, որոնք մեծ ազդեցություն ունեն, և դրանից մենք բաներ ենք սովորում։ Սակայն ամենահաճախը Աստված մեզ հետ խոսում է Աստվածաշնչի միջոցով, որտեղ ամբողջ գիրքը Աստծո շունչն է, օգտակար սովորեցնելու, խրատելու, հանդիմանելու, մեր Աստծո մարդուն ճիշտ ճանապարհի վրա դնելու համար։ Այսինքն Սուրբ գիրքը բացարձակ եւ անվրեպ է։ Մենք կարող ենք որոշ բաների մեջ մոլորվել։ Հնարավոր է, որ մարդը ուրիշ ձայն լսի, հնարավոր է։ Հնարավոր է, որ մարդը տեսիլք տեսնի, բայց Աստծուց չլինի, հնարավոր է։ Հնարավոր է, որ մարդը ինչ որ սխալ ձայներից օգտվի, այո, բայց Աստվածաշունչը
ֆիլտրված եւ հաստատված Աստծո ճշմարտություն է։ Ուզում եմ, որ ասես ամեն։ Ալելույա։ Ավելի հաճախ մեզ հետ խոսում է Աստվածաշնչի միջոցով։ Այս ամենը, սիրելիներ, հետևանքն է Աստծո ճանաչողություն, ճանաչողության, որը մենք ձեռք ենք բերում իր խոսքը ընթերցելով եւ առօրյայում նրա հետ ունեցած մեր շարունակական հարաբերության ու աղոթքի միջոցով։ Լսելու կարողությունը ծառայության նախապայմանն է, որտեղ խուլերին նույնիսկ բանակ էլ չեն տանում։ Գիտեք, մենք որ մարդ ենք, մեր այս առօրյա բանակում խուլերին չենք տանում բանակ, որտեղ ասում են, պետք է հրաման լսի, որ կատարի, եթե հրամանը չի լսելու, ո՞նց կարա բանակում ծառայի։ Նախ, ինչպիսին էր միջավայրը, սիրելիներ, դատավորած ժամանակաշրջանում։ Մենք շարունակում ենք, պետք է հասնենք Սամսոնի ծննդին։ Ինչ միջավայր էր, մենք կարդացինք, որ 13-ի 24-25 համարներում ասում է, որ այդ ժամանակ Իսրայելը թագավոր չկար եւ ամեն մարդ անում էր իր սրտի ուզածի պես։ Եվ դատավորներ կարգվեցին Աստծո կողմից օծված մարդիկ, ովքեր ուխտ ունեին Աստծո հետ, Աստծո կամքը անելու եւ դատ վարելու Իսրայելի մեջ։ Սրանց ֆունկցիան ինչ էր, սիրելիներ։ Ուրեմն դատավորները այն ընտրյալներն էին, որ արդար դատ էին վարում, եւ մարդիկ նրանց մոտ էին գնում իրենց իրավունքները եւ դատա տեսնելու համար։ Դատավորները Իսրայելի ինքնության ակտիվ կրողներն էին, որոնք համառորեն հակամարտում էին տեղի բնակիչների մեջ իսրայելացիների ձուլման միտումներին։ Այսինքն, այս մարդիկ այն մարդիկ էին, ովքեր կարծես Աստծո կողմից դրված դետեր էին, որ թույլ չէին տալիս, որ այդ Իսրայելը ձուլվի, օրինակ այս դեպքում փղշտացիների հետ։ Կարծես այս մեծ կարևոր ֆունկցիան ունեին իրենց վրա։ Պատերազմում էին այդ սովորությունների դեմ, պատերազմում էին այդ ազգերի դեմ, ովքեր գարշելի բաներ էին մցնում Իսրայելի մեջ։ Սիրելիներ, այսօր իմ եւ քո պարտավորությունն է հոգեվոր դաշտի մեջ կանգնել այս բաների վրա։ Եթե դու Աստծո ուխտավորն ես, Աստված քեզանից սպասելիք ունի պատերազմել հոգեվոր դաշտի մեջ, դատդ ուղիղ անել եւ չթողնել, որ ամեն օտարամոլություն մտնի եկեղեցի։ Ուրեմն քանդում էին կրատները, ոչնչացնում էին ժողովուրդների այսպես կոչված սրբավարիերը, որոնք էին այդ ազգերը, սիրելիներ, մի կարճ ուշադրություն ուզում դարձնենք այն ազգերի վրա, ովքեր որ կային այդ ժամանակ Իսրայելի շուրջը եւ իսրայելացիների շրջապատում։ Փղշտացիներ, մենք ես ասացի, որ այս ամբողջ ազգերը եկել են քամի սերնդից։ Փղշտացիներ, քամի 4 որդիներից մեկի Մեստրեմի սերունդն էր։ Իրենց գլխավոր չաստվածը համարվում էր Դագոնը։ Պաշտում էին նաև Աթարգատիս եւ Աստարտե չաստվածուհիներին։ Դագոնը համարվում էր գյուղատնտեսության չաստվածը, ով հաջողում էր նաև ձկնորսությունը եւ կերակուր տալիս։ Փղշտացիներ, երբ դու ամեն բան կվերագրես Աստծուն եւ կասես, որ ամեն օրհնություն եւ բարի բան վերից եւ լուսահորից է իջնում քո վրա, դու այս թակարդի մեջ չես ընկնի, սիրելիներ։ Եղբայրը, որ խոսում էր այստեղ տասանորդի մասին, շատ հետաքրքիր, շատ լավն էր, ինձ շատ դուր եկավ այդ խոսքը։ Գիտեք, մարդը ընդունակ ամեն բան վերագրի իրան։ Դե ես իմ ձեռքերով աշխատեցի, դե ես վաստակեցի։ Գիտես, Աստված երբ որ տալիս է քեզ, երբ որ 100-ն է տալի, դու հիշի, քո փայը տեղից 90-ն էր։ Աստված քեզ 90 պիտի տար, բայց 10-ը ավել է տվել, որ դու դա 10 եկեղեցուն։ Երբ որ այդ մեկը, պատկերացրեք, դու գալիս ես ինձ մոտ, ասում ես, ես փող եմ տալիս, ասում եմ, կարելի է, որ ես գումարը եղբայրս փոխանցես մեր քրոջը։ Այս 90-ը կտաս իրան, այս 10-ն էլ կտաս իրան, բայց այդ 10-ը կասես, որ հետ տա այս ինչ մարդուն։ Եվ եթե չտա, այդ պարզ է, արդեն կհամարվի, որ Աստուն Աստուն չտվեց իր։ Առհասարակ, ամեն բան, մենք ինչ անում ենք, մենք ինչ վաստակում ենք, նույնիսկ եթե մեր ուժով, նույնիսկ իմացի, որ այդ ուժն ու կարողությունը եւ այդ աշխատելու ունակությունն էլ Աստուց է քեզ։ Եվ ստեղ հեչ կարևոր չի, մեկ ասում է, սա ինչ ձուկ եմ բռնել, ես այս անգամ, որ Միացյալ Նահանգներում էի սեպտեմբեր ամսին, առիթ ունեցա առաջի անգամ կյանքիս մեջ օվկիանոս գնալ ձուկ բռնելու։ Շատ հրաշալի էր այդ ձգնորսությունը, չեմ մոռանա, ստեղ դες ձգնորսություն չեմ ունեցել։
Բայց երբ որ այդ ձուկը բռնում ես, դու արեցիր, Աստված արեց, մենք սովոր լինենք ամեն բանի մեջ սիրելներ, Աստծուն տեսնելու եւ փառք տալու։ Սրանից վնաս չկա, բայց երբ դու վերագրես ամեն բան քեզ, ըստեղ վնաս կա։ Մարդիկ եմ տեսել, որ խոսում են մի բանի մասին, ասում են, ես էսի տվեցի իրան, ենի տվեցի իրան, հետո մտածում ես, ասում ես, մյուս տեղում ասում ես, որ Աստված է տվել էդի։ Աստծո եղածը քո վրա մի վերագրի։ Որտեւ այս բարիքները, ինչ որ մենք տեսնում ենք, այստեղ ասում է գյուղատնտեսության չաստվածներ, բերքը դու չես աճեցնում, Աստված Աստծո ողորմությունն է, որտեւ Աստված չկամի այդ ամբողջը կարկուտը կկոտորի։ Քիչ ա եղել, չէ, պատահել ա։ Ուրեմն ամեն բան ընդունենք Աստծուց։ Փղշտացիները այս բանի մեջ էին, որ Դագոնից էին սպասում, Աստծո ժողովուրդը ոչ։ Դագոնին զոհաբերում էին սնունդ եւ երբեմն էլ կատարում էին մարդկային զոհաբերություններ եւ այս գարշելի բաների մեջ Աստծո դատավորները կանգնած էին, որ թույլ չտային։ Քանանացիներ, Քանանը քամի 4 որդիներից մեկն էր, ծննդոց 10:6-ում կարող ենք կարդալ։ Սրանք պաշտում էին Բահաղին, Ամպրոպի եւ Անձրևի Չաստուն, Աստարովթին, որը հանդիսանում էր Բահաղի կինը, եւ Սիրո ու Պատերազմի Չաստվածը նաեւ, եւ Դագոնին էին նաեւ նորից երկրպագում եւ պաշտում, դա հացի չաստվածներ եւ նաեւ մողոքն ունեին։ Այս էլ քանանացիներն էին։ Քանանացիները Բահաղին, Աստարովթին ու Դագոնին զոհաբերում էին կենթանիներ եւ սնունդ, բայց մողոքին փոքրիկ երեխաներ, ողջակիզում էին այդ երեխաներին, գցում էին այդ բանի մեջ, մեջը կրակ էր վառվում, կենթանի երեխեքին գցում էին դրա մեջ։ Քետացիներ, քետը քամի թորն էր, քանանի 11 որդիներից մեկը, ծննդոցի 10:15-ում կարող ենք կարդալ։ Սրանք պաշտում էին Թեշուբ կամ Թեշուբ Թարք Չաստուն, շատ փիլիսոփայական կրոն էր, որը բացատրում էր, թե ինչպիսի աստվածներ եւ հոգիներ կան։ Ունեին նաեւ Մա կին Չաստուն, որը հանդիսանում էր մեծ մայրը։ Սիրելիներ, ինչքան փիլիսոփաներ ենք ճանաչում, երբ որ խոսում ես հոգեվոր բաների մասին եւ աստու հրաշքների մասին, ինչքան մարդիկ կան, որ սրան մոտենում են փիլիսոփայորեն։ Դե գիտեք, դա ձեր հոգին հանգստացնում է, դա բարեգործությունը դուք որ անում եք, բարեգործությունը մենք անում ենք Քրիստոսի պատվերի համեմատ։ Բարիք անելուց մի ձանձրացեք, հիշեք որբին եւ որբեվարուն, Աստված որբի եւ որբեվարու Աստվածն է։ Մենք անում ենք այս բաները Աստծո խոսքի համեմատ, եւ երբ որ ասում ենք, որ սրանից Աստծո կամքը անելուց մեր մեջ բավարարվածություն եւ ուրախություն է գալիս, փիլիսոփաները ասում են, դե գիտեք ո՞ն, ես որ մի բան ասեմ, դա քո ներքին ներսի հանգստության համար ես դու անում։ Հետո սկսում են փիլիսոփայել տարբեր բան։ Այս բաների վերջը հարկավոր է տալ սիրելիներ։ Չկա փիլիսոփայություն, կա ճշմարտություն, որ երկնքից է գալիս, մեր Աստծուց եւ մեր Տիրոջից։ Եկեք ոչ մի բան չբացատրենք ինչ որ երևույթներով կամ ինչ որ գերբնական բան է տեղի ունեցել։ Դե գիտեք, դա ֆիզիկական բացատրություն ունի։ Մթնոլորտում հնարավոր է այսպիսի բաներ, սիրելիներ, մոռացեք սրա մասին։ Մթնոլորտում տեղի ունեցողներն էլ է Աստված ղեկավարում։ Ի վերջո ամեն բան Տիրոջից է։ Ամորհացիներ, ամորհացիները Քամի ամորհացին քամի թորներ, քանանի 11 որդիներից մեկը, համարվում էին Բաբելոնի հիմնադիրները, նույնպես բազմաստված եւ գարշելի զոհաբերություններով մարդիկ էին։ Բաբելոնն էլ գիտեք ինչ դարավ։ Հեբուսացիներ, հեբուսացինը քամի թորներ էլի, քանանի 11 որդիներից մեկը, նույնպես բազմաստված ու գարշելի զոհաբերություններով։ Ամեն միջավայր իր խնդիրներն ունի, սիրելիներ, դա լինի դրախտ կամ վերանշված տեղը։ Սուրբ գիրքը դատավորած 13:25-ում ասում է, որ Տիրոջ հոգին Սարայի եւ Եսթավուղի միջև զորացրեց Սամսոնին։ Վերջապես Սամսոնը ծնվեց, Աստծո ուխտավորը, եւ Աստված ուխտ էր արել նրա հետ, որ նրա մազերը չկտրեն։ Վերջապես Աստծո ուխտավորն էր, ջարդում էր փղշտացիներին եւ իսրայելացիներին շատ դեպքերում վնասներից զերծեր պահում։ Հետաքրքիր է, որ ստեղ երբ Աստված զորացրեց նրան, ես ուզում եմ բոլորս միասին, ովքեր որ սուրբ գիրք ունեն իրենց հետ, բացենք դատավորած 13-րդ գլուխը եւ կարդանք 25 համարից։ Դա վերջի համարն է։ Եվ Տիրոջ հոգին սկսեց նրա վրա գալ եւ Սարայի եւ Եսթավուղի մեջտեղը դանի բանակում։ Եվ Աստված զորացրեց նրան։ Ես մտածեցի, ի՞նչ է Սարան եւ ի՞նչ է Եսթավուղը։ Այդ որտեղա, որ Աստծո ուխտավորը կարա զորություն ստանա Աստծուց։ Սարա նշանակում է ծառա կամ կոչված ծառայության համար։ Եսթավուղ, Դանի հայրենիքն էր, որը խորհրդանշում էր դատավորությունը։
Սիրելիս, եթե դու կանգնած ես ծառայության եւ ճշմարիտ դատ անելու մեջտեղում եւ ես երկու բաներով շրջապատել ես քեզ, Աստծո զորությունը կհայտնվի քեզ։ Դու կարող ես Աստծո ուխտավորը լինել։ Դու կարիք ունես, որ Աստծո ձայնը լսես։ Ուխտավորը լինելու համար ես ընտրում եմ մի հատ քայլերը հերթով գանք, որ հիշենք։ Աստծո ուշադրությունը դարձնելու համար դու կարիք ունես Աստծո բաների հետ վարվելու Աստծո ուզածի պես։ Այս որոշումը քո մեջ ունենաս։ Դրանից հետո գին պետք է վճարես դա ունենալու համար։ Գինը վճար, որտեղ Աստված պայման է դնում։ Աստծո ուշադրությունը քո վրա է, բայց Աստված պայման է դնում քեզ այդ բանը ունենալու համար։ Պայմանը կատարելուց հետո դու կարիք ունես լսելու Աստծո ձայնը, քո հրամանատարի ձայնը, որ Աստված տարբեր կերպերով կխոսի քեզ հետ։ Դրանից հետո դու կարիք ունես, որ Աստված քեզ զորացնի, հագցնի քեզ զորություն, եւ մի տեղ կա, որտեղ Աստված քեզ զորացնում է։ Դա ծառայության եւ ճիշտ դատ անելու մեջտեղն է, երբ դու քեզ շրջապատում ես դրանով։ Դու որոշում ես կայացնում, պիտի ծառայեմ եւ իմ դատը պիտի արդար լինի։ Աստծո ուխտավորը էստեղ է զորանում։ Ծառայություն։ Աստծո հետ ուխտը, սիրելիներ, ծառայության ուխտը։ Եսայի 42-ի 1-ում եւ 6-ում Հիսուս Քրիստոսը, Աստծո ուխտավորը, կանչված էր ծառայելու Աստծուն։ Չծառայելը, արդյոք եկեք մի բան նայենք, ծառայելը արդյոք չի խանգարում առաջնորդ լինելուն։ Օրինակ, երբ մենք աշխարհի տեսանկյունից ասում ենք ծառա, մենք հասկանում ենք ստորադաս։ Երբ մենք հոգևոր տեսանկյունից ենք ասում ծառա, ինչ ենք հասկանում։ Հոգևոր մարդիկ ճիշտ գնահատական ունեն այս բանի վերաբերյալ։ Հոգևոր մարդիկ մտածում են, որ ծառայի մեջ բարձրություն կա, որովհետև ունենալով Հիսուս Քրիստոս օրինակին, ասում են, ես չեկա ծառայություն ընդունելու, ես եկա ծառայելու։ Դուք ինձ Տեր եւ Վարդապետ եք կոչում եւ ճիշտ եք անում, որովհետև հենց նա է։ Բայց եթե ես Տերս եւ Վարդապետս այս բանը արեցի ձեզ, դուք էլ արեք նույնը։ Եվ մենք Հիսուս Քրիստոսից ենք սովորում, մեր առաջնորդից եւ կատարողից, որ Աստծո առջև ճիշտ քայլեց, Աստծո առջև հաստատ գտնվեց, պահեց ճշմարտությունը ոչ միայն վերջ, եւ Աստված նրան նստեցրեց իր զորության աջ կողմի վրա։ Ուրեմն, սիրելիներ, ծառայություն ընտրելով մենք ընտրում ենք մի տեղ, որտեղ Աստծո բարեհաճությունը կա։ Մենք ասենք ծառայություն եւ ճիշտ դատ։ Ծառայությունը ինչ է։ Ծառայությունը այն է, երբ դու ընտրում ես Աստծո մարդկանց ծառայելը։ Մի տեղ էլ ասում եմ մարդկանց ծառա մի եղեք։ Էս էլ գիտենք ինչա նշանակում, երբ մարդիկ օգտվելով որոշ բաներից փորձում են քեզ ավելի մարմնավոր եւ ֆիզիկական բաների մեջ ծառա դարձնել։ Մենք այդ ծառայությանը կանչված չենք։ Մեր ծառայությունը մենք ինքներս ենք ընտրում, ամեն, որովհետեւ Քրիստոսով մենք ունենք ազատություն։ Մեզանից յուրաքանչյուրը Աստված մեզ ազատ է դարձրել, եկել է, քանդել է մեր շղթաները, ազատել է մեզ գերությունից, մահվան իշխանությունից, մեղքի գերությունից, ամեն ինչից ազատ է դարձրել, ոչ թե նրա համար, որ մենք ինչ ուզենք անենք, այլ նրա համար, որ մենք մեզ ընծայենք Աստծուն ծառայելու։ Եվ այստեղ մեծ օրհնություն կա։ Ուրեմն Աստծո ծառայի համար կարող եք կարդալ Կողոսացիների 4:12-ը, Առաջի Թեսաղոնիկեցիների 3:2-ը, Հուդա 1:1-ը, չեմ ուզում համարները հերթով կարդալ։ Աստծո ուխտավորը պետք է ուղիղ դատի, սրա վրա էլ կանգնենք։ Դատելը եւ դատապարտելը տարբեր բաներ են։ Պետք է արդարամիտ լինել, սիրելիներ։ Դավթի եւ Սավուղի տարբերությունը ո՞րն էր, երբ Սամուելը հանդիմանեց Սավուղին եւ երբ Նաթանը հանդիմանեց Դավթին։ Եթե այս պատմությունը մենք ուշադիր կարդանք Սուրբ Գրքի մեջ, մի բան կտեսնենք։ Երբ Սամուելը հանդիմանեց Սավուղին, Սավուղն ասեց, «Հայ մարդ, ի՞նչ բան եմ արել, որ հա հասկացանք, գնացել եմ, ջարդել եմ, այդ թագավորին հա խնա է բերել եմ, ճիշտ է, այն ան լավ անասուններին էր բերել եմ, որ քո Աստուն զոհ մատուցեմ»։ Մինչև որ ինչքան փորձում էր Սամուելը հասկացնել, որ դու սխալ ես անում, Սավուղը իրեն էր արդարացնում։ Արդյոք նրա դատը ճիշտ էր։ Ես հիշեցի ակամայից հենց Դավթի պատմությունը, երբ Դավիթը շատ ավելի մեծ մեղք գործեց իմ կարծիքով։ Անմեղ եւ նվիրված Աստծո ծառայի կնոջը ցանկացավ։
ծառայում էր Աստծո բանակում հրաշալի զինվոր, այնքան հավատարին, որ իր նամակը կյանքում չբացեց ճանապարհին, ասել, որ տենամ ես ինչ էր գրել, չգիտեմ, երևի մի գուցե կնքված էլ էր, չգիտեմ, էդ էլ թող մնա, բայց վերջապես Աստված Դավիթը այս մարդուն ուղարկեց առաջիկից, զորքին հետ քաշել տվեց, այս մարդուն սպանեց, այդ կնոջը վերցրեց, եւ հանկարծ Նաթան մարգարեն եկավ Դավթի մոտ, եկավ պատմեց այն գառնուկի պատմությունը, դրանից հետո Դավիթը այնքան սպասում էր, թե երբ պիտի Նաթանը իր խոսքը վերջացնի, որ ասի, այդ մարդը մահվան է արժանի, ոչ թե որ Նաթանն ասեց, այդ մարդը դու ես, հենց որ ասեց, այդ մարդը դու ես, ոչ մի արդարացնող բան չհնչեց Դավթի բերանից, Դավիթը մի բան ասեց, ասեց, մեղք եմ գործ է, հիմա փրկությունս որնա, ինչ անեմ, ոնց դառնամ, որովհետև Դավթի դատը ճիշտ էր, դրա համար Աստված սիրեց Դավթի սիրտը, սիրելիներ, եթե ուշադրություն դարձնեք ամբողջ թագավորած գրքերը, այնտեղ կտեսնեք, Դավիթը դառել էր Աստծո չափանիշը, ամենտեղ ում ուզում էր համեմատել, ասում էր, «Էս մեկը իր օրերի մեջ այսպես արեց, այնպես արեց, արդարություն արեց», բայց Դավթի նման չեղավ, այն մեկին ասում է, «Էս մեկը Դավթին մոտիկ էր, նման էր, բայց էլի Դավթիսպես չէր»։ Կարծես նայում ենք, ասում ենք, «Ոխ, էս ի՞նչ հետաքրքիր, Աստված վերցրել է մի հատ չափանիշ»։ Ասում է, «Դավիթս, Տեր Աստված, այդ թագավորների մեջ ուրիշ թագավոր չունես համեմատես իր հետ»։ Չէ, Դավիթը, որովհետև Դավիթը սիրտ ուներ, մեր եղբայրը ստեղ հիշեցրեց այդ մասին, սիրտ ուներ Աստծո համար, ամեն բանից հրաժարվել էր, իրեն հետաքրքիր չէր թագավորությունը, իրեն հետաքրքիր չէր բարիքները, իրեն հետաքրքիր չէր մի բան ավել վայելեր, մի բան պակաս վայելեր, նույնիսկ այն ժամանակ, երբ որ երազում էր, որ այդ ջրից խմի, իր զորքերը գնացին այդ ջրից բերեցին, որ ինքը խմի, եւ չխմեց, թափեց այդ ջուրը, էական չէր, որ ինքը այդ ներս ընդուներ, ասես, չէ, վերջը այս մարդիկ իրանց կյանքը դրեցին, այս ժողովուրդը դրան ծառավ, ես գնամ դրա մեջ, ուղիղ դատ անել, սիրելիներ, թող մեր դատը ուղիղ լինի, սիրելիս, Սամսոնի 3 սխալներն էին, որոնք կործանեցին Սամսոնին, մի սխալ, որ երբեք չեմ ուզում, որ որևէ Աստծո ծառա եւ Աստծո ուխտավոր կրկնի սա, Սամսոնը կնամոլ էր, 14-ի 1-ից 3-ում կարդում ենք, 16-ի 1-ում կարդում ենք, 16-ի 4-ում կարդում ենք, ամեն մի մոլություն կործանարար է Աստծո ուխտավոր ծառայի համար, մենք ոչ մի բանով պետք է կապված չլինենք որևէ բանից, մի անգամ նույնիսկ խնդիր առաջացավ մեր ընտանիքում, տենց խոսակցություն գնաց սուրճի մասին, ասես, չեք զգում, որ նարկոզիկի պես կախվածությունը առաջացնում էլի, որ անընդհատ առանց դրա չես կարում, արդեն որ չես լինում, գլուխը ցավում է, վատես զգում, ընկնում ես ցնցումների մեջ, ես ասում, չէ, տենց բան չեմ զգում, նոր էր Զարուհին սուրճ դրել, կարծեմ հոկտեմբեր ամիսն էր մոտավորապես, նոր մի կում արել էի սուրճից, ասես, դե որը տենց կարաս չխմես, հետ հրեցի, ասի, էլ չեմ խմի, մինչև նոր տարի չխմեմ, լավ է, ասեց, հա, նոր տարին անցավ, եկել է մայիս ամիս, Զարուհին ասի, Զար, ասի, մի հատ կոֆե դիր խմեմ էլի, ասեց, սա մինչև հիմա չես խմի, ասի, չի, ասեց, լավ, սյո, դու կախվածություն չունես, լավ է, խմի, արխային խմի, այսինքն ես ճանաչում էի մեր եկեղեցուս մի եղբայր, ով օրեկան 30-40 բաժակ սուրճ էր խմում, եւ այն ժամանակն էլ, որ չէր խմում, գրպանում հատիկներով լցրած էր, գցում էր բերանը, ծամում էր, սա կախվածություն է, սիրելիներ, եւ Աստծո ծառան որևէ բանից կախվածություն պիտի չունենա, որովհետեւ ըտեղից Սատանան կբռնի իրան, ես կոչ եմ անում, սիրելիներ, բոլորիս վերանայենք մեր կյանքը, արդյոք կան բաներ, որոնցից մենք այդպես կախված ենք, եւ դա կապելա մեզ, կան մարդիկ, ովքեր ֆուտբոլի սիրահար են, նույնիսկ եթե շատ կարևոր խաղ լինի, այդ օրը ծառայության չեն գա, կմնան բանը կնային, հետո կասեն, դե հիմա մեկը նկարվում է եկեղեցում, մենա կամերան դրած նկարում է, դե կնայինք էլի, աղբորը կխնդրեմ, կտա այդ ծառայությունը կնկարենք, կնայինք, բայց այդ ֆուտբոլը բաց չեն թողնի, այսպիսի մարդիկ էլ կան, ֆուտբոլի մոլ էլ մի պետքա չլինի Աստծո ծառան, սիրելիներ, եւ Աստծո ուխտավորը, էլ չեմ խոսում խաղամոլության մասին, որգրամոլության մասին, թմրամոլության մասին, սրանք սաղ մոլություններ են, ուրեմն երկրորդ բանը, որ Սամսոնը չէր կարողանում անել, սա էր, գաղտնիք չէր կարողանում պահեր, կան մարդիկ ձեր մեջ, ովքեր գաղտնիք չեն կարողանում պահեր, այնքան դժվար է դա որոշ մարդկանց համար, ասենք մեկին
խոսում ես, ասում ես, ես բայց խնդրում եմ էլի, ոչ մեկին հանգարց չասես։ Հա, հա, իհարկե չեմ ասի։ Հետո գնում ատուն, էլի ոչ մեկի, բայց այրոքին մեկ մարմին։ Ոչ մեկի չեմ ասում, ես ինձի եմ պատմում։ Զարբա խաբար է, սենց բան եղավ։ Հետո խոսում եմ Զարիկին, վայ, հազիվ պատմեցի, սիրտս հանգստացավ, հիմա էլ ինքնա պաժառնգ է։ Իմ մեկին ասի, մի հատ մոտիկ քույր ճարենք։ Հետո ասում, հետո բանից պարզվում է, հաջորդ օրը ամբողջ եկեղեցին գիտի, բայց ոչ մեկ ոչ մեկին չի ասում։ Սամսոնը այսպիսին էր, գաղտնիք պահել չգիտեր։ Պատկերացեք, գնացել էր այդ այն ժամանակվա սովորության մեջ, այսպիսի բան կար, գնում էին տղաներին հավաքում էին, 30 հոգի հավաքել էին այնտեղ, պետքա խնջույք անեին, էս անեին, այն անեին, խնջույքի ժամանակ էլ Սամսոնը որոշել էր մի հատ գաղտնիք պատմել։ Էս որ գրամոլ Սամսոնը, որ գնացել էր չեղած տեղից այն առյուծի միջից, դիակի միջից մեղր էր կերել, որ անմաքուր բան էր, իրավունք չուներ։ Բայց վերցրել էր, կերել էր, քիչ հերիքա եկել էր մի հատ էստե գլուխ գովալումար, մի հատ էլ անեկդոտ էր սարքել, բան էր սարքել, հանելուկ էր սարքել, այդ հանելուկն էլ ասես, եթե 30 ձեռք շորի վրա են կրում, եթե գրազ ենք կալի 30 ձեռք շոր, 30 ուրեմն ով որ կրվի 30 ձեռք շոր պիտի տա։ Էս սրանք էլ էս 30 տղամարդն էլ գժվել էին, ոնց կլինի աղբայր, ես կան բան տան, ինչ կլինի, այդ աղջկան ասին գնա Սամսոնի տամարը մտի, գաղտնիքը իմացի։ Սիրելին, էս այն ինչ որ Աստված քո համար է տալի, այդ պահի ոչ մեկին միասա։ Սամվելը, Սամսոնը վերջապես 7-րդ օրը ասեց, մինչև գնաց այնտեղ հանելուկը հանեցին։ Ամեն ինչ արեցին, ամեն բան պատրաստ էր, եկան խապեցին։ Սամսոնի մարդ դժվար չէր, 30 հատ մարդ սպանեց, շորերը բերեց, տվեց դրանց։ Բայց գաղտնիք բացող էր, բայց խաբար բզիկ էր, այսպիսին էր ինքը։ Շատ արագ եմ գնում, հիմա վերջացնեմ, սիրելիներ։ Ուրեմ, հեշտությամբ տրվում էր արգելված բաներ անելու։ Ես ես եմ ուզում, ես այն եմ ուզում, սրան եմ ուզում, նրան եմ ուզում։ Սիրելիներ, Աստծո ծառան և ուխտավորը հեշտությամբ չպետի իրան տա այս բաներն անելու։ Պետք է ժուշկալ և պայքարող լինի Հովսեփի պես։ Հրաշների առկայությունը և գերբնական դրսևորումները դեռ Աստծո ուխտավոր ծառայի կյանքում չեն խոսում նրա ուղղության կամ անարատության մասին, բայց անհոգության և ինքնավստահության հետևանքը տեսնում ենք որն է։ Նույնիսկ այն ժամանակ, երբ Աստված քեզ խոսք կտա, քեզ ինչ-որ բան ասելու, դա մի տուր։ Նույնիսկ տեսեք, Սամսոնը իր ուխտի վերջի բանը, որ կործանեց Սամսոնին, սա էր, երբ իր ուխտի գաղտնիքն ասեց, այն գաղտնիքը, որ իրա և Աստծո միջև պետի լիներ։ Բաներ կա, որ Աստված քեզ կասի, մի գուցե Աստված քեզ կգովի մի հատ լավ բան կասի, թող քո մեջ չվարվի այն ցանկությունը, որ ես ոնց էսի պատմեմ այն ուրիշներին, ախր սիրտս վարում, ախր պետի ասեմ, չէ՞ որ Աստված ինձի գովացել է։ Հետո փորձում ես օրինակներով, հասկացնելով, հետո մի հատ հարմար առիթ, հարմար տեղ, ախպեր Աստծո փառքի համար եմ ասում, հա, նայ, հանկարծ ուրիշ բան չմտածես, բայց Աստծո փառքի համար եմ ասում, բայց ուզում ես դա միջիցը դուրս հանես, ըստեղ կործանում կա, սիրելիներ, ամեն բան, որ քո և Աստծո մեջ է, ուրիշ մեկին միասա։ Աստված, եթե մեծ-մեծ խոստումներ ա տվել քեզ, սպասիր համեստաբար, մինչև այդ խոստումները կկատարվեն։ Աստված, եթե մեծ-մեծ բաներ ա ասել քո մասին, մի դուրս հանիր, մի հրապարակի, դրոշակ, մի սարքի Աստծո ուխտավոր, պահի էդի, քո հաղթությունը և քո զորությունը դրա մեջ ա։ Սրանք, սիրելներ, այն երեք խնդիրներն էին, որ Սամսոնը ուներ, որը դարձավ նրա համար կործանարը։ Այսինքն, մենք այս ամենի հետ մեկտեղ, երբ որ Աստծո ուշադրությունը դարձրեցինք մեր վրա, երբ որ դրա համար գին վճարեցինք, երբ որ սկսեցինք լսել Աստծո ձայնը, երբ որ գտնվեցինք ճիշտ տեղում և Աստծո զորությունը եկավ զորացրեց մեզ, մենք կարիք ունենք զգուշանալու և մեր անձը զգուշ պահելու, որպեսզի սրանցից որևէ մեկի մեջ չընկնենք, սիրելիներ, այլ մեր անձերը մաքուր, սուրբ և անարատ պահենք Աստծո ձեռքին ճիշտ գործիք լինելու համար, որ ժամանակին Աստված մեզ գործացի, և մենք որպես Աստծո ուխտավորներ կարողանանք վերջում կանգնել Աստծո առաջ և Աստված մեզ ասի, ապրես իմ բարի և իմ հավատարիմ ծառա, որ այսքան բաների մեջ դու հավատարիմ եղար, 10 բաների մեջ հավատարիմ եղար, արի 10-ի վրա ես քեզ կկարգեմ։